ես բոլորին ճանաչում եմ։ Կոշիկ չունեցած վաղտվանից մինչև միլիարդատեր դառած։ Բոլորին, այտենց մարդ չկա չճանաչեմ։ Թե Հայաստանի Հանրապետության բնակիչ, թե դրսի, որը հայկական ծագում ունի։ Իրենց էլ եք ճանաչում, իրենք էլ, եթե հիշեք, ինչպես Ես ձեզ էլ եմ ճանաչում, երբ որ դուք սկսեցիք լրագրող դառնալ։ Եվ դուք լավ գիտեք, որ ձեզ էլ եմ ճանաչում ու ես լավ գիտեմ լրագրողական հանրությունը ոնց է Հայաստանի Հանրապետությունում ապրել, աշխատել, ինչ հարաբերություններ ա ունեցել։ Գործարարները աշխատել են այնպես, ոնց որ լրագրողները։ Սարգսյանի հետ էլ վատ չէիք, հա։ Լսեք, բոլոր չհասկացա Սերժ Սարգսյանից ինչ է նշանակում վատ չէի։ Ինչի ձեր Էդ ինչ ձև եք հարցնում։ Ձեր բիզնեսները բացվում Լսի, Սերժ Սարգսյանը վարձու աշխատող ա եղել։ Եթե մինչև հիմա դուք լրագրող եք, այդ չեք հասկանում, որ էսի Սերժ, լսի այն գերուի, էսի Սերժ Սարգսյանի երկիրը չէ, որ որոշե։ Դրա համար էլ պատժվելու է, ես եմ քեզ ասում։ Իսկ Փաշինյանը, սա Փաշինյանն էլ Լսի, Փաշինյանն էլ սխալ անի, Փաշինյանն էլ է պատժվելու։ Ես էլ անեմ, ես էլ։ Դե Իսկ դուք ինչու եք միացել եկեղեցին։ Լավ եմ արել, միացել եմ։ Դու ով ես, որ ինձ հարցնես ինչու ես միացել։ Քեզ ով այդ իրավունքը տվել։ Այդ իրավունքը տվել է։ Ոչ, ղալաթ են արել, որ տվել է։ Հիմա քեզ ինչ ես լրագրող աշխատում։ Ո՞վ է քեզ թույլ տվել լրագրող աշխատես։ Անլուրջը դուք եք, ձեր ամբողջ Սիրում է։ Ղալաթ անում, չի սիրում։ Գնացեք հեռու։ Հեռու գնացեք։ Լավ եմ արել, միացել եմ։ Դուք ով եք, որ ես պետքա ձեզ ասեմ ինչու եմ միացել։ Չեմ ուզում ասել։ Լավ եմ արել, ասում եմ։ Ես կարող եմ ձեզ մի բան ասել։ Ես ձեր մասին եմ մտածում, որտեղ ես կարծում եմ, որ ձեր մասին պետք է մտածեմ, որտեղ դուք բավականին շատ վնաս եք տալի մեր երկրին։ Ես եմ վնաս տալի։ Դուք, այո, իսկ լրագրողական ինստիտուտը շատ է օգնում Հայաստանին։ Ներողություն եմ խնդրում։ Ադրբեջանական բենզին բերողները ու մեր հանրությանը ադրբեջանական բենզինին սովորեցնողները վնաս չեն տալիս։ Բենզինին Ես նայեք մի բան ասեմ, եթե դուք կուսակցական եք, Ես կուսակցական չեմ։ Եթե կուսակցական չեք, նոր ես հայերեն բացատրեք, նշանակում է դուք պրովոկատոր եք, խաբեբա եք, ստախոս եք, լսեք ինձ, լսի, իսկ նորմալ է սրանից փող ես վեկալում, որ գնաս պրովոկացիա անես։ Ոչ, ես չեմ վերցնում, դուք Ադրբեջանից եք վերցնում և դա արդեն բացահայտ է։ Ադրբեջանի հետ բացահայտ, դուք ադրբեջանական բենզինով բերել եք, մեր ժողովրդին դարձնում եք իրենց հերոսներին ուրացող։